Իսրայելում կաթոլիկ եպիսկոպոսների պատվիրակությունը մեղադրում է երկրի իշխանություններին քրիստոնյաների հանդեպ խտրականություն ցուցաբերելու մեջ։ Կաթոլիկ հայրերի կարծիքով այս կերպ խախտվում է Իսրայելի սահմանադրության մեջ արձանագրված համընդհանուր հավասարության սկզբունքը։ Եվրոպայի, Հյուսիսային Ամերիկայի և Հարավային Աֆրիկայի կաթոլիկ եպիսկոպոսները տերունական վայրեր ամենամյա ուխտագնացության օրերին անցկացրած հավաքի ժամանակ հաղորդագրություն են տարածել քրիստոնյաների հանդեպ անհավասար ու խտրական վերաբերմունքի մասին։ Նրանց կարծիքով Իսրայելի քրիստոնյաները անհանգստացած են անցյալ տարեվերջին ազգային պետության մասին օրենքի ընդունումից, այդ օրենքով Իսրայելը հայտարարվում է հրեա ժողովրդի ազգային տուն։ Այս կերպ խոչընդոտվում են թե ներգաղթյալների, թե այստեղ ապրող և Իսրայելի քաղաքացի հանդիսացող քրիստոնյաների իրավունքները։ Պակիստանի Գերագույն դատարանը հաստատել է, քրիստոնյաների եկեղեցական ամուսնություններ նորինական են։ Վերջին տարիներին երկրի տարբեր նահանգներում հրաժարվում էին գրանցել նման ամուսնությունները։ Այժմ Գերագույն դատարանի որոշմամբ քրիստոնյաների պսակադրությունները ճանաչվելու են, քրիստոնյաներին պսակի ծեսից հետո կտրվեն ամուսնության վկայականներ, ամուսնությունը կգրանցվի Պակիստանի կենտրոնական վարչության տվյալների ազգային բազայում։ Եգիպտոսի Եղպտիներ իբրև երախտագիտության նշան ստորագրություններ են հավաքում Սուրբ Ծննդյան նախորային զոհված ոստիկանի հիշատակին։ Մուսուլման Մուստաֆա Աբիդը զոհվել է հունվարի 5-ին ծառայության ժամանակ, երբ մյուս ոստիկանների հետ փորձել է վնասազերծել Ղպտի քրիստոնեական տաճարի տանիքին տեղադրված պայթուցիկ սարքը։ Զոհված և վիրավորված ոստիկանների ընտանիքներին ուղղված ստորագրահավաքի նամակում ասվում է, որ հարյուրավոր քրիստոնյա կանայք և երեխաներ կզոհվեին, եթե ռումբը չվնասազերծվեր։